Բարևձե սիրելի հայնակիցներ, միջկը միանակ այսօր քաղաքական թե վերլուծություն եմ ուզում անեմ, մանավանդ որ ասուց խնդրեմ իմ իմաստություն եւ մի երկու բան ինձ ցույց տվե հասկանալու համար։ Սպասենք թող միանան մեզ, քաղաքական այսօր վերլուծություն պիտի անենք, բայց միշտ ուզում եմ հիշեցնել, որ վաղը մենք դաս ունենք ու բորկ անելու համար, մեր տները ու բորկ անելու համար եւ մեր հոգեւոր տարածքը ու բորկ անելու համար շատ կարեւոր դասալինելու իսկապես կարևոր։ Երևի իմ դասերից ամենակարևոր դասն է լինելու այդ բոլինելու, եւ նրա համար անպայման ձեր մոտ ֆիքսեք։ Ես կոմենտների մեջ կդնեմ ինֆորմացիան, այս վիդեոյի վերևում էլ կդնեմ վաղվա համար, եւ բոլորից սպասում եմ վաղը այդ դասի շրջանակներում։ Դուք ինքներդ կհամոզվեք, թե ինչքան կարևոր դաս է լինելու։ Եղեք այդ արթուն, լավ կոֆե խմեք, լավ քնեք, միջև հետի հանգստացեք։ Հայաստանի ժամը վաղը 3-ան ժամը 10-ին միանալու ենք, միջև երևի 4 ժամ կտևի, կարող է մի քիչ ավել, եթե այնտեղ մի քանի վարժություններ կա պետք անենք, կարող է ավել տևի։ Դրա համար կոֆեն խմած, հանգստացած, միջև հետի քնած, զարթնած, եկեք որ կարողanak արթուն մնաք եւ կարողanak ճիշտ ուրեմն ինֆորմացիա վերցնեք։ Հիմա եկեք քննարկենք մի քիչ, թե ինչ է կատարվում այսօր, ինչ է ընդհանրապես կատարվում Հայաստանի շուրջ եւ ինչի էսքան հետաքրքրություն կա Զանգեզուրի միջանցքի շուրջ։ Ընդհանրապես ցանկացած բան հասկանալու համար պետք է նայես մի քանի գործոն, որոնք աշխարհի կառավարման մեխանիզմներն են։ Առաջինը՝ ուտելիքի գործոնը, եւ երկրորդ՝ ուրեմն կառավարման զենքի կառավարման, ընդհանրապես յուղի, փողի եւ զենքի հետ կապված կառավարումն է ամբողջ աշխարհում։ Ցանկացած երկրի որոշում միշտ ուրեմն ընդունված է շնորհակալություն աստղերի համար, դեպեսի նոր բան է, Facebook-ը ինձ տվել է, որ կարող են մարդիկ աստղեր ուղարկել ինձ սուպորտ անելու համար։ Շնորհակալություն ձեզ շատ, ով էր տվողը, մի օր պետեսնեմ, Մարինա Չաղակալյանը, շնորհակալություն ձեզ։ Ուրեմն ես սկսել եմ ուսումնասիրել, թե փողը ուր է գնում։ Եթե ուզում ես հասկանաս, ով աստրամեն շահագրգ գրանց, նայի թե փողը ուր է այթում, ծորենը ուր է այթում, նավթը ուր է այթում։ Եվ այդտեղից կարելի է հասկանալ լիքը բան, թե ինչա կատարվում է երկրում։ Ուրեմն հասկանանք ինչի առաջին հերթին Ռուսաստանը թույլ տվեց, որպեսզի պատրաստ լինի Հայաստանում։ Որն էր իր բենեֆիտը, որն էր իր առավելությունը այդտեղ։ Հիշեք միշտ, պետք է լինի մի քանի կառավարման բան, որ ինքը դե փնտրելա։ Ուրեմն տնտեսական, փողի առումով, զենքի առումով, երկրորդ, ուրեմն ուտելիքի առումով եւ կառավարում ընդհանրապես նավթի կառավարման ձևով։ Ուրեմն Ռուսաստանը ունի եւ նավթ եւ գազ, սակայն ինքը հասկանալով, որ հեսա գնալու է Ուկրաինա պատերազմի, ինքը արդեն գիտեր էդի 44-ը պատերազմի ժամանակ, հասկանում էր, որ իր համար իրադեմ սանկցիաներ են դնելու։ Եվ եթե ինքը նույնիսկ եթե ունի այդ գազը, նավթը, ինքը դժվարանալու է դատա Եվրոպային փող աշխատի դրանով, եւ հնարավոր է տնտեսական փողային խնդիրներ ունենա եւ կորցնի իր կառավարումը տարածաշրջանում։ Դրա համար իրեն պետք էին ովքեր, այո, Թուրքիան եւ Ադրբեջանը։ Դրա համար էլ սկսեցին հարաբերություններ հարթել իրար հետ եւ այլն, եւ եկան ընդհանուր համաձայնության։ Ուրեմն այսօր մենք տեսնում ենք այդ պատերազմից շահած իրանց բենեֆիտների արդյունքը։ Որն է այդ բենեֆիտը, այն, որ ինքը այսօր Ադրբեջանի միջոցով կարող է իր գազն ու նավթը հասցնել Եվրոպա, ևելի իր տնտեսական աճը ապահովել, եւ երկրորդ, Թուրքիայի միջոցով կարող է Եվրոպային եւ մնացած աշխարհին հասցնել ծորենը, ոչ միայն իրենը, այլ նաեւ Ուկրաինայինը, որ արդեն հողանում է։ Ուրեմն նախորդ Ռուսաստանը իմանալով սրա մասին, ինքը համաձայնության է եկել Թուրքիայի Ադրբեջանի հետ։ Հայաստանը իրեն տալու ոչինչ չունի, նրանք ունեն։ Դրա պար Ռուսաստանը դավաճանեց իր ռազմական գործընկերոջը ու դավաճանեց այդ ցինիկաբար լկտի ձևով բոլորի առջև, ու չկարծեք թե ինքը հաշվի չէր առել դրա կորուստները։ Ինքը շատ լավ հասկացել էր, որ ինքը կարա եվրասիական տնտեսական համակարգի հեղինակությունը կորցնի, եւ այն երկրները, ովքեր իր հետ էին, կարող էին լքել նրան, բայց նա հաշվարկել էր այդ կորուստն ու իր բենեֆիտը, եւ եկել էր այն եզրակացության, որ իրեն շատ ավելի անհրաժեշտ են Ադրբեջանն ու Թուրքիան, քան նույնիսկ եվրասիական տնտեսական այդ բոլոր խումբը, հապկը, որ իր կողքերը նա հավաքել էր։ Ուստի Հայաստանի ժերտը տալով, զոհ տալով, նա ձեռք բերեց հարաբերություններ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ։ Ադրբեջանը իհարկե օգտագործեց այս հնարավորությունը, որպեսզի իրականացնի իր վաղը, մի երազանքը, բայց ոչ միայն իրենը, այլ Թուրքիայինը։ Ուրեմն դրանց պետք է Զանգեզուրի միջանցքը։ Հիմա եկեք հասկանանք, ինչ է կատարվում աշխարհում, ով ինչ է փնտրում Հայաստանում, Զանգեզուրի միջանցքը ինչու է այդքան կարևոր։ Եկեք հետևենք ծորենին։ Ուրեմն ծորենը մենք այսօր տեսնում ենք Ուկրաինայի պատերազմով, մենք տեսնում ենք
որ Ռուսաստանը ցորենը լավ գողանում է։ Գողանում է եւ հայտարություն արել վերջերս, որ դա չերես Թուրքիա տալիս են իբրև թե երրորդ երկրների, բայց դա վերցնում է Եվրոպան։ Ուրեմն Ռուսաստանը նրանց մեղադրեց ցորենը գողանալու մեջ։ Արդյոք դա այդպես է, ես կարծում եմ այդպես է։ Եվ ինչու է դա այդպես, որովհետեւ Եվրոպան ուզում է ինքը կառավարի ցորենի ուրեմն բաշխումը, որովհետեւ նրանք նույնպես կախված են այդ ցորենի սուպլայից, որպեսզի իրենց երկրներում իրենք կապահեն այդ աղքատությունից, տնտեսական անկումից, ժողովրդի սոված մնալուց, նրանք վերցնում են այդ ցորենը։ Սակայն իրենք ուզում են կառավարեն դա այն ձևով, որպեսզի հանկարծ երրորդ երկրներից իրանց մոտ միգրացիա չսկսվի, որպեսզի կարողանան այդ ցորենով կառավարեն տարածաշրջանը։ Եվրոպան շատ ծանր վիճակում է հիմա եւ շատ մեծ որոշումների կարիք ունի։ Ինչու՞, որովհետեւ ցորենով նա կարող է կառավարել իր տարածքը։ Եթե ցորենը գնա երրորդ երկրների, ինքը կընկնի աղքատության մեջ, ինքը կունենա ցորենի կարիք, որ այսօր Ուկրաինան իր մեծ սուպլայերներ եւ Ռուսաստանը հիմա երկուսից էլ ինքը համարյա թե զրկվել է, եւ մի ձևով պետք է ցորենը հասցնի իրեն, եւ հավատացեք, նրանք իրենց աչքերը փակելու են, որ այդ ցորենը գողացած է Ուկրաինայից, որ Ռուսաստանն է սուպլայ անում Թուրքիան, եւ իրանք էլի վերցնելու են, որտեղ իրանք իրան շահերն են պաշտպանում տարածաշրջանում, եւ իրանք են ուզում աղքատ երկրներն այդ ցորենը բաժանեն այնքան, ինչքան իրանք պետքա տան, որ կարողանան կառավարեն նրանց եւ այնտեղից եկող միգրացիան, որը շատ մեծ վնասներ կարող է նրան բերել։ Շնորհակալ եմ Նարինե Հայրապետյան ջան աստղերի համար։ Հիմա հասկանամ, ուրեմն ցորենի կառավարման վեճ է գնում, կռիվ է գնում, այսինքն food supply, ուտելիքի բանը, ուտելիքը, որտեղ ցորենը ամբողջ ուտելիքի ինդուստրիան է, ուրեմն առաջ տանում։ Ցորեն, որ ասում եք, մենակ ցորենի մասին չի խոսքը, ցորենը դա տնտեսության եւ ուտելիքի բանի supply ոնց են ասում, ուտելիքների այդ հավաքական այդ ամբողջ տնտեսական համակարգն է։ Ուրեմն ով որ դա կառավարում է, արդեն կառավարման լծակներից մի ձեռքը իր մեջ է, իր ձեռքում է։ Ուրեմն դրա համար Եվրոպան պայքարում է, իսկ Ռուսաստանը չի ուզում, որ դա այդպես լինի, որտեղ Եվրոպան ինքը ուզում է ինքը Եվրոպային թույլատրի։ Դրա համար էլ բողոքում է, որ իր գողացած ցորենը, որ Ուկրաինայից գողանում է, Թուրքիան տալիս է, Եվրոպան այն վերցնում է։ Այսինքն ստե կռիվա գնում պայքարի food supply-ի շուրջը, ուտելիքի այդ chain-ի շուրջը։ Հիմա հասկանանք բանը, հասկանանք գազը եւ փողը։ Ուրեմն Ռուսաստանը Թուրքիայի միջոցով, տեսեք, Ռուսաստանը Թուրքիայի կարիքը ինչու ուներ, եւ ինչու 44-ով պատերազմի ժամանակ նրանք ստացին այդ հարաբերությունները լավացնել, Ռուսաստանը աչքերը փակել շատ բաների վրա, իրենց դեսպանի վրա հարցակման վրա, վերտալյուտը խփելու վրա եւ այլ, որ մեծ չափալախներ էր Ռուսաստան, իրանք փակեցին այդ աչքերը, որտեղ իրանք բենեֆիտն էին մանգալի, իրանք գիտեին իրենք ինչ են ուզում անել մի քանի տարի հետո, եւ արդեն սկսել են այդ գործողությունները անել։ Թուրքիան իրենց պետք էր, որպեսզի նաեւ իրենց տնտեսությունը փրկվեն, եւ իզուր չի, որ սկսել են նոր ատոմական կառուցել Թուրքիայի հետ միասին։ Այս գինը վճարել են հայերը 44-ով պատերազմի ժամանակ, հավատացեք, հետո Ռուսաստանի ամբողջ բիզնեսները այսօր գնում են Թուրքիա, հաստատվում են Թուրքիայում։ Այսօր ամբողջ իրանց անաշխարժ գույքի, արքու վաճառքի մեծ մասամբ գնորդները ռուսներն են, ժողովուրդ ջան։ Եթե դուք նայում եք թուրքական էկոնոմիկան, չէ՞, ինչպես է փոփոխության ենթարկվել Ուկրաինայի պատերազմից հետո, դուք հասկանում եք, որ այսօր Թուրքիային պետք է Ռուսաստանը, Ռուսաստանին պետք է Թուրքիան։ Իրանք իրար ձեռ բռնելով բարձրացնում են իրար, եւ այստեղ շահում է Ադրբեջանը։ Հիմա ասեմ, ինչու է շահում Ադրբեջանը, որտեղ Ադրբեջանը Ռուսաստանին պետք է նաև, որպեսզի իր գազն ու նավթը տա ուրեմն Եվրոպային թաքուն ձևերով, եւ ասեմ, որ դի Ադրբեջանն ա Թուրքիայի միջոցով մի խոսքով էտի գնան դե։ Հիմա հասկանանք ով ա փողի եւ նավթի կառավարման պայքարը, որտեղ ա գնում եւ ինչ կապ ունի ստեղ Հայաստանը, որտեղ ստեղ ամեն ինչը պատտվում ա հենց Հայաստանի շուրջ։ Հիմա Ադրբեջանը, ուրեմն Եվրոպան ունի նավթ, Եվրոպան ունի փող, ներողություն, Եվրոպան ունի փող, չունի նավթ, եւ դրա համար իրան համար մեծ խնդիր այսօր գազն ու նավթը, որովհետեւ ձմեռ է առջևում։ Ինքը պետքա այս հարցը լուծի, հատկապես Գերմանիան, որ 0% ունի այս ամեն սուպլայից, ինքը ամբողջությամբ կախված ա եղել Ռուսաստանից։ Հիմա Գերմանիան, նայեք, Գերմանիայի որոշումները մեկ-մեկ հակադրում են եվրոպական որոշումների սանկցիաների պահով, ինչու՞, որտեղ Գերմանիան այսօր ի շահն է փնտրում, որտեղ ինքը շատ տխուր վիճակի մեջ է իր երկիրը, էսի Գերմանիայի պահով։ Նույնը եվրոպական շատ երկրներում, այսօր Լիբանանը ահավոր վիճակի մեջ է,
Libanana imijalot un intamen mek amsva hatsatiki supply. Mek amsva, jogovrjan, irank ahavor vichaki meche, nuyne Yemen-e, nuyne Egiptos-e. Es yerkernerits mets migratsia sksvelu, yete tsoreni pashari pakas unetsan irank, irank supply chunen. Mi amis chen dimanalu, jogovrjan, mek mikani amis en dimanalu. Dra hamar Evropan uzma karavari tsorena, vorpesi chunen ait migratsian ir taratski mech. Ink hta inkan inchkan petka, vor prosto goyateven. Եվ հանկարծ միգրացիա չլինի, բայց նաև իր ժողովուրդը կուշտ լինի։ Սրա կռիվն է ծորենի։ Հիմա նույնը գազի վերաբերյալ, նայեք, Ամերիկան ունի եւ փող, եւ գազ։ Ամերիկան ինքը իրան կարա կառավարի։ Ամերիկան ընդամենը 2%-ն է, որ գալիս է դրսից։ Եվ գազը եւ նայթը ինքը ունի իր սափլայները։ Իմիջանոց ունի նաեւ կնքած, ինքը ոչ միտեղ չի օգտագործում դրանք, պահում է բաց ժամանակների համար, Ամերիկան շատ հերատես քաղաքականություն է վարում։ Եվ հիմա Ամերիկան չունի կարիք Ռուսաստանի։ Դրա համար Ամերիկան ամեն ճնշում գործադրում է նրանց վրա, եւ Ադրբեջանի վրա, եւ Թուրքիայի վրա, որովհետեւ ինքը ունի այդ լծակները։ Ինքը կարա կառավարի եւ փողը եւ գազը իր միջոցներով։ Ինքը կախվածության մեջ չի, նույնը չի Եվրոպայի հանդեպ։ Ուրեմն մենք մի քիչ պետքա զգուշ լինենք Եվրոպայի հետ քաղաքականության մեջ, որտեվ Եվրոպան ինքը կարա երկու խաղա։ Իրան պետք է նավթը եւ գազը, իրանց պետք է Ադրբեջանը։ Եվ մենք տեսանք, որ վերջերս Ադրբեջանի հետ Եվրոպական միությունը կնքեց պայմանագիր հենց գազի, նավթի հետ կապված։ Եվ ի՞նչ է հիմա պետք Ադրբեջանին։ Ադրբեջանը անընդհատ հարձակվելու է Հայաստանի վրա, եթե իրան զսպաշապիկ չհակցնեն։ Իսկ մենք տեսնում ենք, որ այդտեղ մենք գործողություններ անում ենք ու շատ լավա որ անում ենք, ժողովուրդ ջան, ես դա տեսնում եմ։ Մենք բաց թողեցինք Իրանին այս ամբողջ նկարի մեջ։ Ուրեմն միչև ասենք Ադրբեջանին, թե լավ, Ադրբեջան-Թուրքիայից խոսենք նավթի առումով։ Ուրեմն Ադրբեջանն ու Թուրքիան ուզում են այդ նավթը հասցնեն Եվրոպա եւ հարստանան, եւ իրանք կհարստանան, որովհետեւ դրա կարիքը կա։ Եվ որպեսզի Եվրոպան ձև բռնի, որ ինքը Ռուսաստանի հետ, ուրեմն ոչ մի նավ բան չի արդում, ինքը հարում Ադրբեջանից եւ այլն, աչքերը փակելով են ֆակտի վրա, որ դրանց մեծամասնությունը սփլայից գալու է Ռուսաստանից, չերես Ռուսաստան, եւ Ռուսաստան դրա մասին վաղուց արդեն մտածել է, եւ Ադրբեջանը դիլի մեջ, այսինքն այս պայմանագրի մեջ է Թուրքիայի հետ։ Դրա մարել հայտնում է, ուրեմն Ռուսաստանի արտգոստախարը հայտարարեց, որ իրանք փայլուն օպերացիա կատարեցին Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ Արցախում։ Այս ամեն ինչը այդ պայմանավորության հետևանք տա, եւ այս գազն է գնալու Եվրոպան աչքերը փակելու է, որ դա Ռուսաստանինն է։ Ձևաբռնելու Ուկրաինայի մոտ, որ այո, մենք քո հետ ենք, բայց արանքից իրանք սուպորտ են անելու Ռուսաստանի տնտեսությունը։ Չնայած դա Ռուսաստանին շատ չի օգնելու, Ռուսաստանը շատ ահավոր վիճակի մեջ է հայտնվել, եւ 2023 թվականին դուք դրա էֆեկտը տեսնելու եք, ամեն ռուսաստանցու կյանքի վրա դա երևալու է, իր տնտեսական այս ճգնաժամը բոլորի ընտանիքների վրա երևալու է, իրանք շատ չեն կարողանալ դանեն, չնայած այդ desperately այս Ռուսաստանը փորձում ասենց ամեն գնով ինքն էլ իր ժողովրդին ապարին, որ հանկարծ իր մոտ հեղաշրջումներ, հեղափոխություններ եւ այլն չսկսվեն, որ ինքը կարողանա կառավարի ժողովրդին, պետք է որ նրանց կուշտ պահի։ Եվ ինքն ունի այդ խնդիրը, եւ դրա մասը թքած ունի Հայաստանի վրա։ Հայաստանին խուրդելով ինքը Ադրբեջանի միջոցով փորձել է լուծի այդ խնդիրը, եւ Ադրբեջանը դրան շահելու է։ Հիմա ես կասեմ ինչա պետք անել, որ դա թույլ չտա, բայց միջև էտի քննարկենք Իրանը։ Ինչ դեր ունի այստեղ Իրանը։ Իրանը շատ մեծ դեր ունի։ Իրանին 44-րդ պատերազմի ժամանակ համուզեցին, որ դու դիլի մեջ ես։ Մենք հանկարծ մենք քեզ ոչ մեն չենք անի, մենք քեզ կտանք, այդ քո ճանապարհով կտանենք այդ ամեն ինչը։ Արխային եղի, ամեն ինչ նորմալ է։ Մենակ ձեն մի հանի Արցախի արցուն, խելոք նստի տեղդ։ Ռուսաստանը ինչպե՞ք հանդիպումներ ունեցավ Իրանի արտգոստախարի հետ եւ վարշապետի հետ։ Նույնը տեղի ունեցավ նաեւ ուրեմն Թուրքիայի հետ, Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը գնում գալիս են, հիշու՞մ եք էդի։ Այդ իրանք դիլի մեջ էին պայմանավորվում Իրանի հետ, բայց իրանք Իրանին գցեցին, ինչի՞, որտեղ իրանք Իրանին չեն ուզում որպես գործընկեր։ Ինչու՞, որտեղ Իրանը չկարողացավ դիլը United States-ի հետ, Ամերիկայի հետ կապի, հիշու՞մ եք նավթի այդ սանկցիաները հանելու ատոմական հետ կապած այդ negotiation-ները, այդ պայմանավորվածությունը, իրանք չկարողացան ըտե որևիցե եզրակացան հասնեն։ Այն պայմանները, որ թելադրեց Իրանը Ամերիկային, չընդունվեց Ամերիկայի կողմից, պայմանները, որ Ամերիկան թելադրեց, չընդունվեց ուրեմն Իրանի կողմից։ Ուստի տեղ պայմանավորություն չկայացավ, եւ Իրանը հետաքրքիր գործընկեր չի այլևս Թուրքիայի եւ Ադրբեջանի համար, եւ նրանք Իրանին այսօր գցում են։ Իրանին այսօր գցում են, բացի դրանից կա մի հատ ուրիշ գործոն, որ լարվածություն է բերում Իրանի եւ Ադրբեջանի միջեւ, եւ դա 15 միլիոն ադրբեջանցիների ներկայությունն է Իրանի հենց Ադրբեջանի հետ սահմանին։
Եվ դրա համար Իրանը վախենում է, դա զսպաշապիկ է Իրանի վրա, եւ նաեւ գործիք Ադրբեջանի ձեռքում Իրանի դեմ։ Ուստի իրանք չեն ուզում այդ նավթը եւ ամեն ինչը անցկացնել, ինչ որ հիմա են անում, չերես Ադրբեջան Թուրքիայով հանեն դեպի Եվրոպա։ Իրանց պետք է Զանգեզուրի միջանցքը։ Իրանք ուզում են կառավարել այդ Զանգեզուրի միջածկը, որպեսզի իրանք կառավարեն այդ գազի անցումը Թուրքիան եւ Ադրբեջանը հանեն մեջտեղից Իրանին։ Իրանը դա հասկանում է, որ իր վրա դա տնտեսական մեծ ճնշում է, բացի դրանից քաղաքական մեծ ճնշում է, որտեղ Իրանը ամբողջովին կմեկուսացվի տարածաշրջանում, ինչպես Ռուսաստանը։ Եվ Իրանը դա չի ուզում թույլ տա։ Բայց նա նաև չի ուզում թույլ տա Եվրոպայի մուտքը Զանգեզուրի միջանցք։ Դրա համար էլ վերջին ընդամենը 2 օր առաջ Իրանի ԱԳՆ-ն շատ վտանգավոր հայտարարություն արեց Հայաստանում, եւ որ ասեց, որ ինքը թույլ չի տա։ Ուրեմն օտաշ, որևից է, ուրեմն տարերի ներկայություն սահմանի վրա եւ այլն վալեն։ Ուրեմն իր համար ռուսները օտար չէին։ Սա մեզ ցույց է տալի, որ իրանք դիլ են ունեցել պայմանավորություն Ռուսաստանի հետ։ Իրանք Ռուսաստանի հետ մեկ են եղել 44-ով պատրաստի ժամանակ։ Ռուսները իրանք չեն խանգարել։ Բայց հիմա եվրոպացիք իրանք կխանգարեն։ Ինչու՞, որտեղ իրանք արդեն կկործեն լծակը կառավարման։ Բոլոր այդ ճանապարհի վրա ուզում են կառավարում ունենան։ Նույն անումը նաև United American նահանգները, Ամերիկա միացյալ նահանգները եւ Եվրոպան, նրանք են ուզում կառավարել այդ ճանապարհը, որպեսզի իրենց ձեռքում պահեն կառավարման գործիքը Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ։ Մանավանդ որ վերջերս անընդհատ հայտարարում են, որ Թուրքիան արդեն անվստահելի գործընկեր է Եվրոպայի եւ Ամերիկայի համար, եւ նրանք դա հասկանում են, որտեղ Թուրքիան երկակի խաղ է խաղում Ռուսաստանի եւ Ամերիկայի հետ։ Դրա համար նրանք որպեսզի չկործեն Թուրքիա վրա կառավարումը, թույլ չեն տալու, որ Զանգեզուրի միջանցքը հայտնվի Ադրբեջան, Թուրքիայի եւ չերես Ռուսաստան այս երյակի ձեռքերի մեջ։ Այս սա է կատարվում այսօր Զանգեզուրի միջանցքի շուրջ։ Իսկ ինչ անում Հայաստանը։ Հայաստանը փորձում է այս գազանների մեջ պահի իր պետականությունը, իր անկախությունը եւ իր սուվերեն տարածքը։ Հասկացեք, այս գազանների մեջ, իմացեք, սա գերտելություններ են, որ կարան մի օրվա մեջ, մի քանի ժամվա մեջ Հայաստանը կարան վերցնեն, կարա վերցնի եւ Ադրբեջանը, կարա վերցնի եւ Թուրքիան, կարա վերցնի եւ Ռուսաստանը, կարա վերցնի եւ Իրանը, կարա վերցնի եւ Ամերիկան եւ Եվրոպան։ Մենք չունենք ոչ մի ռեսուրս մեզ ֆիզիկապես պաշտպանելու համար։ Մեզ միակ ռեսուրսը, որ այսօր մենք ունենք, մեր քաղաքականությունն է։ Մենք պիտի կարողանանք բոլորի հետ պայմանավորվածության մեջ մտնենք։ Էսի շատ բարդ քաղաքականություն է։ Դուք չկարծեք, որ սա հեշտ է։ Նույնիսկ Ամերիկան այս վիճակի մեջ չի, որ կարողանա այտենց հմուտ քաղաքականություն վայելի։ Մենք պիտի կարողանանք վարենք այդ հմուտ փայլևանի քաղաքականությունը եւ չընգնենք պարանից։ Ինչա պետք դրա համար, նայեք տեսնենք ինչ անում Ադրբեջանը։ Ադրբեջանը օգտագործում է ամեն հնարավորություն, որպեսզի առաջ բրթի իր զորքերը, որպեսզի վերցնի այն, ինչ որ իրան պետք է։ Նա վարում է ագրեսիվ քաղաքականություն եւ բոլորին լրացնում է իր նավթով եւ իր փողով։ Նա վարում է շատ լավ քաղաքականություն եւ վարել է 30 տարի նման շատ լավ ձևով մեծ քաղաքականություն ա վարել։ Դրա համար ինքը այսօր այնտեղ է, որտեղ ինքն է։ Այսօր Ադրբեջանը շատ ավելի մարդականակ ունի, շատ ավելի մեծականակ զորք ունի, շատ ավելի մեզանից 1000 անգամ առաջա զենքի առումով, նաև քաղաքական ռեսուրսների եւ լծակների առումով եւ կաշառքների, նաեւ ռեսուրսների առումով, որտեղ ինքը ունի նավթ։ Այն որ հայտարարում են, ասեն բիզնեսները փակեցեք Ադրբեջանում, էդի ոչ մի բան չի անելու Ադրբեջանին, հավատացեք։ Իր ժողովուրդը ոնց աղքատ կա, տենց աղքատ էլ մնալու, ավելի աղքատանալու, եւ դա ոչինչի չի բերելու, որտեղ ինքը բռնապետ է։ Ինքը կանալիա նրանց լրացնի։ Եթե ուզում ենք մենք Ադրբեջանին թույլացնենք, պետք է կպնենք նրա նավթին, պետք է ամեն ձևով խափանենք նրանց նավթի գործողությունը, համաձայնությունը Եվրոպայի հետ, որտեղ դա ուժեղացնելու Ադրբեջանին, իսկ դա նշանակում է մենք գին ենք վճարելու դրա համար։ Դա է նշանակում։ Դրա համար մենք ամեն գնով մեր քաղաքականությունը պիտի անի այնպիսի քայլեր, որպեսզի խափանվի այս գազի դիլը, ուրեմն Ադրբեջանի եւ Եվրոպայի միջեւ։ Պետք է գտնել այլ հնարավորություններ, այլ ձևեր, որպեսզի Եվրոպան կարողանա չգնի Ադրբեջանի նավթը եւ կամ զսպաշապիկ հացնի ինչ որ այլ ձևերով Ադրբեջանի եւ ուրեմն Թուրքիայի վրա։ Մենք պետք է քաղաքականությունը այդպես վարել։ Մի ուրիշ գործոն էլ կա, որ մենք միշտ աչքից բաց ենք թողում, Ժորժան, որ շատ կարեւոր է ու վերջերս շատ կարևոր քայլ արվել ոչ էլի մեր կողմից, այլ մեր թշնամի երկրների կողմից՝ Իսրայելը։ Ժողովուրդ ջան, այսօր Ուկրաինան եւ Իսրայելը դրանք ուրեմն որոշիչ գործոններ են աշխարում, որոշիչ գործոններ են աշխարում, եւ Ուկրաինան եւ Իսրայելը։
Այսօր ամբողջ աշխարհը ձևավորվել է Ուկրաինայի շուրջ։ Գաղափարախոսական առումով Ուկրաինայի եւ Ռուսաստանի տեսնում որպես բռնապետ, որպես թշնամի, իսկ Ուկրաինան որպես ընկեր։ Եվ այն երկրները, որ դուրս կգան Ուկրաինայի դեմ, կմերժվեն աշխարհի կողմից եւ մենակ կմնան։ Դրա համար մեզ պետք չի խոսալ Ուկրաինայի դեմ։ Այն որ ասում են, Ուկրաինացիք մեզ չօգնեցին, մենք էլ իրար չենք օգնի, լրեք։ Լրեք, որտեղ ուղեղա պետք էստեղ աշխատացնել։ Իրանք օգնեն, չօգնեն, դուք կապ չունեք, դուք պահեք ձեր ժողովրդավար արժեքները։ Մեզ այսօր եթե ինչու մեկը հաշվի առնում, մենակ նրա համար, որ մենք մի հատ բան ունենք։ Երկու բան ունենք։ Դա Զանգեզուրի միջանցքն է եւ մեր ժողովրդավարությունը։ Մեր միակ գործիքները, որով մենք այսօր քաղաքականություն ենք անում, այս երկուսն է։ Եվ պետք է ժողովրդավարական գործոնը մեր ձեռքից վերցնել։ Առանց դրան մենք հարուստ չենք գործիքակազմով դիվանագիտական աշխարհում։ Դրաման լրել է պետք է տարումով, լրել եւ ամեն գնով պաշտպանել ժողովրդավար արժեքները, որովհետեւ մենք այդպես ենք ընդունվել աշխարհի կողմից, որտեղ միայն այդպես են, որ մեզ ինչ որ ձևով ժողովուրդան օգնելու են։ Հիմա Իսրայելի հետ ընդհանրապես օգոստոսի 17-ին, եթե չեմ սխալվում, հայտարարեց Թուրքիան, որ վերականգնում են իրենց դիվանագիտական ուրեմն հարաբերությունները եւ դեսպանատներ կբացեն իրար երկրների մեջ։ Հասկանում եք, սա մեր դեմ քայլ է։ Սա մեր դեմ քայլ է։ Իսրայելը այսօր բոլոր տեղերի վերնախավերում, հատկապես ամերիկյան, իրանք ունեն իրանց շատ ուժեղ լոբիիստները։ Եվ եթե մենք ունենանք Իսրայելի պես ընկեր, մենք շատ հարցեր կարանք լուծենք։ Ժողովուրդ ջան, մենք ունեինք այդ լծակները, ու չօգտագործեցինք։ Ինչ արեց Ադրբեջան առաջինը, գիտեք, երբ որ ինքը Իսրայելից գնեց այդ զենքերը, Իսրայելը օգնեց իրան զենքերով, որ սպանեն մեզ, դա ճիշտ է, ես ընդունում եմ դա։ Բայց ինչի արեց Իսրայելը իր շահապահպան պաշտպանելու համար, որպեսզի բազաներ ունենա հենց Իրանի քթի տակ։ Մենք կարայինք դա մենք տայինք։ Մենք կարայինք շատ լավ քաղաքական, ուրեմն հարաբերություններ ստեղծեինք Իսրայելի հետ, ոչ թե հակասեմիտիզմական տրամադրություններ տարածեինք, դրա որը սպանում է, ու մենք տեսանք 44-ը պատերազմին դա սպանեց մեզ ու մեր երեխաներին, հակառակը դրա դեմ շատ լավ քաղաքական հարաբերությունները պիտի զարգացնենք 30 տարվա մեջ, որ ունենանք Իսրայելի պես ընկեր։ Ոչ միայն զենքի առումով, այլ նաև իրան քաղաքական առումով շատ մեծ լծակ ու ուժ ու զորություն մեզ կտային եւ մեզ կօգնեին։ Մեզ ավելի շուտ կօգնեին քան Ադրբեջանին, բայց մենք մերժեցինք այդ ճանապարհը։ Մենք ընդունեցինք իրանց մերժել, իրանց վատաբանել, իրանց փնովել առանց հակասեմիտական մեր նկարտումներով, եւ իրանք չուզեցան մեր հետ այդ հարաբերությունները բիլդ անել, կամ փորձեցին, չստացվեց, որտեղ ռուսական դրածոներ էին Հայաստանում։ Իսկ ինչ արեց Ադրբեջանը, թեև իրանք ունեն հավատանքի որևիցե մի, այսպես ասած, ֆունդամենտ, իսկ մենք ավելի շատ ունենք Իսրայելի հետ, նրանք օգտագործեցին այդ լծակները իրանք երկիրը ոտի հանելու համար։ Ու առաջի բանը, որ արեց Ադրբեջանը, Ջաբրայիլում ռազմական կետեր տվեց Իսրայելին, թեև միչեւ հիմա մերժում են, բայց հենց Իրանի քթի տակ ինքը կետեր տվեց Իրանին։ Իսկ մենք դա կարայինք մենք անեինք։ Եվ մեր հարցերը լուծեինք ժամանակին, ոչ թե այսքան զորից հետո, հասկանային, որ մեզ Իսրայելի պես գործընկեր է պետք։ Իսկ մենք մեզ հիմա Իսրայելի պես գործընկեր է պետք։ Մենք պետք է շատ լավ political հարաբերություններ սկսենք, ուրեմն ունենալ եւ Ուկրաինայի հետ, եւ Իսրայելի հետ։ Սա մեծ աշխատանք է, որ մենք պիտի պետք է տանենք դիվանագիտական ասպարեզում, որտեղ մեր լիքը հարցեր այնտեղ են լուծվելու, հիշեք խոսքերս։ Երկրորդ, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի խափանվի Ադրբեջանի եւ Եվրոպայի այս նավթային գործարքը, որովհետեւ սա շատ թանկինա վճարելու Հայաստանը։ Եթե նրանք կարողացան ինչ որ ձևով այս նավթը սկսեն, ու չէ՞ Ռուսաստանի նավթը, չէ՞ Ադրբեջան, Թուրքիա հասցնեն Եվրոպա, Եվրոպան շատ բաներ վրա աչքա փակելու, քաղաքական առումով մենք այլևս էլ հաղթանակներ չենք ունենում, քանի այս արանքում մենք օգտվում ենք, բայց եթե կայացավ այս գործարքը հարստանալու Իսրայելը, ամեն հարստանալու Ադրբեջանը զենքը առնելու, հարցակվելու, ավ Եվրոպան փակելու է իր աչքերը, Ամերիկան հնարավորա չփակի, այսօր ինչ որ անում Ամերիկան անում, ասեմ իմանալ, որտեղ Ամերիկան կախված չի այդ նավթից, դրա համար ավելի ազատ է գործելու Ադրբեջանի զսպաշապի հարց հարցնելու մեջ, ուրեմն մեզ պետք է շատ լավ հարաբերություններ Ամերիկա Միացյալ Նահանգների հետ, որպեսզի զարգանա, ացնեն։ Դրա համար սփյուռքները իրանց գործ ունեն անելու։ Նրանք պետք է անեն այս գործարքները, ժողովուրդ ջան, որպեսզի մեզ լավ նայեն եւ մենք իրանց լավ նայենք։ Մենք պետք է սուպորտ անենք այն կառավարական, ուրեմն թևին, օրինակ դեմոկրատներին այս պահին, որտեղ նրանք են ապացուցել, որ նրանք կարող են զսպաշապիկ հասցնել Ադրբեջանի, իսկ ռեպուբլիկանները դա չարեցին։ Չարեցին, որտեղ շատ լավ հարաբերություններ ունեն Թուրքիայի հետ եւ Թուրքիայի հետ լիքը բիզնեսներ ունի Թրամփը, միգուցե դրա համար չարեցին ռեպուբլիկանները։ Ամեն դեպքում մենք պետք է սուպորտ անենք այն թևերին քաղաքական, որոնք այսօր կարող են պաշտպանել Հայաստանի պետականությունը։
Ուրեմն հետազատենք այդ էմոցիոնալ տրամադրությունից։ Ուկրաինան ցենց արեց այդ ազատվել դրանց։ Նրանք շատ լավ նայում են ինչա խոսում հասարակությունը։ Նրանք ունեն հատուկ բաժիններ, որ քննում են ձեր բոլոր կոմենտները, նայում են մարդկանց տրամադրություններին, գիտեն Իսրայելը, գիտի մենք ինչ ենք մտածում իրանց մասին։ Ոչ թե մեր քաղաքական վերնախավը, այլ մենք, դրա համար մենք պետք է զուսպ լինենք այդ հարցով։ Նույնն անում են նաև Ուկրաինան։ Նրանք նայում են հասարակական կարծիքները, որովհետև հասարակական կարծիքը կարող է փոխել իշխանությունը։ Եվ դրա համար կարևոր է, որ հասարակական կարծիքը ճիշտ է ունենալ։ Յալափիզու չի հարցումներ անում եւ այլն եւ ռեպորտանում ոչ մեզ այլ շատ այլ տեղեր, որովհետեւ նրանք օգտագործում են այդ ռեզուլտատները։ Մենք պետք է շատ զգուշ լինենք։ Եվրոպայի սփյուռքը շատ մեծ գործունեություն անելու խափանելու այս գործարքը։ Եվ էլի քաղաքական գործիչները իրանք իրանց բենեֆիտն են փնտրելու։ Հիմնականում գործ պետք է արվի ժողովրդի հետ։ Որտեղ քաղաքական գործիչները ինչու են ընդունում այս որոշումները, որտեղ ժողովուրդը դուրս կգա իրանց դեմ, կրվի, ինչ որ այսօր տեսնում ենք արդեն Ֆրանսիայում, մենք տեսնում ենք արդեն ցույցեր եւ այլ, նույնը լինելու է Գերմանիայում, նույնը լինելու է եվրոպական շատ այլ երկրներում, որոնք կախված են այդ գազից ու շատ են դրանք, հավատացեք, Հունգարիանա, այնտեղ ուրեմն Լեհաստաննա, տարբեր երկրներ, նրանք բոլորը իրանք շահն են նայելու եւ փակելու իրենց աչքերը։ Ժողովրդի հետ գործ ունենալու համար պետությունները ընդունելու են այդ որոշումները։ Ուրեմն աշխատանքը պետք է տանի ժողովրդի հետ։ Շատ դժվար է լինելու ժողովրդին համոզել, որ գիտեք, դուք մրսեք, որովհետեւ եթե դուք չմրսեք, ուզենակ այդ գազը ունենաք, որ չմրսեք, մեզին դեք կոտորելու են։ Շատ դժվար է լինելու սա ժողովրդի համար հասկանալը, որտեղ նրանք մտածում են, որ իրանք չմրսեն։ Իրանք արդեն ցապ իրանք համար մեկ է, թե այնտեղ ինչ-որ մեկը կկոտորվի, թե չէ։ Ուրեմն շատ զգուշ, շատ դիլիկատնի, շատ մանրակրկիտ աշխատանք պետք է տարվի ժողովրդի հետ։ Էլի մեր համայնքները մեծ գործ ունեն։ Իրանք նախ առաջին հաշտ ու ներդաշնակ պիտի լինեն իրանք շրջապատող community-ների հետ, որ երկրում որ ապրում են։ Իրանք պիտի բարձր հեղինակություն, լավ հեղինակություն ունենան, լավ պահելաձև ունենան, մեծ օգուտ բերեն այդ երկրներին, որպեսզի հարգանք վայելեն, որպեսզի մենք կարողանանք այս ամենը հասցնել ու մեր դիվանագիտություն ունենա այդ լծակները, որի վրա կարահենվի։ Նա տեսնեմ ինչ եմ մոռացել։ Ուրեմն մենք Իսրայելի եւ Ուկրաինի հետ պետքա լավացնենք մեր քաղաքական դիվանագիտական հարաբերությունները, բարձր մակարդակի դնենք։ Մենք պետքա ուրեմն քաղաքացիական դիտորդների այս քայլը, որ եկան, ուրեմն Հայաստան շատ զգուշ քայլեր ու շատ լավ քայլեր։ Իմիջանոց ասեմ, եթե գային ռազմական, հաստատ լինելու էր լարվածություն։ Ես այդ հարցը ի դեպ տվեցի 3 Արման Բաբաջանյանի հետ այդ հանդիպման ժամանակ, եթե չեք տեսել վիդեոն, նայեք վիդեոն, ինքը շատ հետաքրքիր բաներ էր այդտեղ ասում, եւ ինքը այդտեղ ասեց վիդեոյի վերջում այդ խոսակցությունը, որ ասեց, այո, եթե ռազմական լիներ այդ մուտքը, հաստատ կլիներ Բախում եւ Հայաստանը կվերաբացվեր Ուկրաինայի, որտեղ մենք ունենք ռուսական ռազմաբազա, որոնք զինվորներ են, բայց քանի որ դիտորդներ են, այդ լարվածությունը մեղմանում է եւ հնարավորություն է տալի, որ կարելի է քաղաքական ձևով առաջ գնալ։ Ինչ որ ուսուցասում են բրավո Հայաստանի իշխանությանը, որ կարողացել է ճիշտ որոշում կայացնել, քաղաքական դիտորդներ բերել։ Ես սրանով Եվրոպայի եւ Ամերիկայի ոտը բերել մեր տարածաշրջան զսպաշապիկ հարցելու համար Թուրքիային եւ Ադրբեջանին, բայց մենու ժամանակ խուսափելով, ուրեմն արճակատման գնալ Ռուսաստանի ռազմական, ուրեմն ռազմաբազայի հետ, որտեղ ադրված է Հայաստանի մեջ եւ ռազմական լարվածությամբ բերել է ամենը։ Շատ լավ քաղաքական քայլ է սա։ Ինչպես նաև այն քայլերը, որ այսօր անում են դիվանագիտական կորպուսի կողմից, երբ որ նրանք հաստատում են, երբ որ նրանք բարձրաձայնում են ամեն հարթակներով, որ Ադրբեջանը ագրեսոր է, որ նա մարդասպան է, դե դիկտատոր երկիր է, որ չի ուզում խաղաղություն պայմանագիր դնել, որ չի ուզում սա անել, նա անել, չի ենթարկվում, չի տալի գերիներին եւ այլն, էսի շատ լավ է, որտեղ մենք ներկայացնում ենք Ադրբեջանը, այնպես ինչպեսին կա բռնապետական պետություն, ինչի որ նա համոզել է իր լծակներ կողմից, որ ինքը շատ է ժողովրդավար երկիր է։ Այսօր այդ փուչիկը տրակցնում են մեր դիվանագիտական կորպուսը, ու շատ շատ լավ ձևով, եւ բրավո այդ դիվանագիտական կորպուսի այդ աշխատանքներին։ Ես մանավանդ վերջերս շատ ուժեղ աշխատանք են տանում այդ ուղությամբ։ Եթե այս աշխատանքը տարվեր մի քանի տարի, մենք չենք ունենա 44-ը պատերազմ։ Մեր կողքին այսօր կանգնած կլինի ժողովրդավար աշխարհը, որը տարբեր պատճառներով եւ լավ քաղաքականություն եթե տարածնեինք, չէր լինի 44-ը պատերազմը, բայց այն ինչ որ արել են 30 տարի, ոչ մի դիվանագիտություն, ոչ մի դիվանագիտական քայլ ամբողջովին կախվածության Ռուսաստանի կողմից բերելան նրան, որ մենք այսօր հայտնվել ենք այս գայլերի մեջ, որոնք բոլորը ուզում են Զանգեզուրի միջանցքը։
Մենք պետք է նաև օգտագործենք այս հնարավորությունը, որ Եվրոպան գալիս է եւ ճնշում գործադրենք Ռուսաստանի վրա, որ նա շարժվի եւ կատարի ռազմական ուրեմն պարտականությունները կամ իսպար հեռանա Հայաստանից։ Այս երկուսը, բայց այնքան զուշոր են սա պետք է արվի, որ սա չբերի արդեն կոնտրոլից դուրս եկած Ռուսաստանին ուրեմն կտրուկ գործողությունների, ինչ որ նա արեց Ուկրաինայի հանդեպ, առանց մտածելու ուղղակի հարցակվեց։ Ժորժ ջան, այսքանն էի ուզում ասել, որ մենք արդեն բոլորս քայլեր ունենք, միակ ճանապարհը մենք կորնենք դա դիվանագիտականն է, ռազմականը չէ, դեռ չէ։ Ճիշտ է, մենք զինվում ենք, բայց էլի դա դիվանագիտական քայլ է, ցույց տալու համար, որ մենք էլ կարող ենք ձեզ կոտորել։ Եվ Ադրբեջան իհարկե չի ուզում, նա ուզում է զոհերից խուսափի, որտեղ նրա մոտ էլ արդեն խմորումներ են գնում այդ առումով, և դրա համար չի ուզում, որ մենք զենք առնենք, որտեղ ինչքան մենք զենք առնենք, այնքան իր զոհերը շատանալու են։ Ճիշտ է, իր ծրագրերը չեն փոխվելու, հնարավոր է նաև ռեզուլտատները շատ չփոխվեն, բայց իրանք մեռնելու են, շատ-շատ են մեռնելու, եւ իրանց շատերի համար Հայաստան մտած ցանկացած տարած դառնելու իրենց համար գերեզմանատուն, եւ իրանք չեն ուզում դանել, եւ դրա համար ուզում են ամեն գնով խափանեն մեր զենքերի արկու վաճառքի ուրեմն պայմանագրերը։ Ուրեմն պետք է նաեւ պաշտպանենք մենք գաղտնիություն այս ասպարեզում, եւ միայն գործակից հետո բացահայտենք դրանք, եւ շատ աշխատանք պիտի այստեղ տանի պետությունը, որպեսզի կարողանա լրացնի 5-րդ Շարասյանը, որը ամեն բան բարձրաձայնում է, հանում է, դնում է սեղանի վրա եւ թշնամին սկսում է գործել, որոնք լծված են մեր բոլոր ուժային կառույցներում, տարբեր տեղեր վխտում են լրտեսները, ոչ միայն ռուսական, այլև ադրբեջանական եւ թուրքական։ Պետք է մեր պետությունը շատ մեծ ու կարեւոր քայլ անի ու բորկանի բոլոր ուժային կառույցները, պաշտպանության նախարարությունը, ԱԱՀ-ն, ոստիկանությունը, քնչականները, արտադատությունը, սահմանադրական դատարանները եւ այլ, այլ բոլորը, առաջնահերթը հենց սա է, որ ինչքան կարելի մաքրել ու բորկանել, որովհետեւ շատ բաներ մենք պիտի անենք, գախնի, դա դիվանագիտությունն է պահանջում, իսկ դրանք չեն թողնում, որ դա գախնի մնա, ու մենք տեսնում ենք, որ ինչքան բաներ են հայտնի դանում, որ շտամին օգտագործում է մեր դեմ։ Իսկ մեր ժողովուրդը ինչ պետք է անի, մեր բոլոր ամբողջ ժողովուրդը, ոչ միայն Հայաստանի, Արցախի, այլ ամբողջ Սփյուռքի ժողովուրդը մի բան պիտի հասկանանք, մեր այսօրվա գերակա պայմանը պահել հայկական պետականությունը, պահել Զանգեզուրի միջանցքը եւ մեր ժողովրդի անվտանգությունը, ամեն գնով, ամեն ձևով ում հետ հարաբերություններ, որ պետք լինի դնել։ Իմիջիալոց, այո, Թուրքիան եւ Հայաստան հարաբերությունները պիտի վերականգնեն։ Ճիշտ ասեց երեկ Արման Բաբաջանյանը, որ 30 տարի եթե Սփյուռքի կառույցները ոչ թե ցեղասպանության ճանաչում պահանջային Ադրբեջանից, այլ պահանջային, որպեսզի ճնշում գործադրվեր, որ Թուրքիան բացեր սահմանները, այսօր Հայաստանը այսքան չոքած, այսքան քայքայված տնտեսություն չէր ունենա, կունենա լավ տնտեսություն ու կարող էր պաշտպանել ու զենք ունենալ ու պաշտպանել իր Զանգեզուրի միջանցքը եւ նաեւ իր տարածքները Արցախում։ Բայց մենք պահանջեցինք ցեղասպանություն, լավ մեծ մեր հարաբերությունները, փակվեց մեր տնտեսության աճման ճանապարհը, ժողովուրդը ընկավ աղքատության մեջ, մի քանի օլիգարխներ հարստացան ու գնացին ամեն ինչը ծախեցին Ռուսաստանին, եւ մենք ընկանք այս քայքայված երկրի, ոնց որ ասած, պատկերի առաջ։ Իսկ ինչ տվեց մեզ ցեղասպանության ճանաչումը, իրոք որ ինչ տվեց մեզ, ասենք թե ճանաչեցին ամբողջ Եվրոպան, ճանաչեց ամբողջ ստեյթները, ճանաչեցին Ամերիկա Միացյալ Նահանգները, պաշտոնապես ճանաչեցին, ինչ տվեց մեզ դա, ոչինչ։ Եթե Թուրքիայի հետ հարաբերությունները վրա ճնշում գործադրելով բացեին, դա մեզ լիքը բան կտար։ Դրա համար այո, պետք են բացվեն սահմանները, պետք է աճի Հայաստանի տնտեսությունը, մենք պետք է լավ ապրենք, մեր ժողովուրդը լավ պիտի ապրի, լավ զենք պիտի ունենա, լավ պաշտպանություն պիտի ունենա, լավ վրան պիտի ունենա, լավ խրամատ պիտի ունենա, իսկ ամեն ինչը փող է, դրա համար ինչ է պետք, լավ տնտեսություն է պետք։ Եվ եթե պետք է Թուրքիայի հետ բանակցել, պետք է բանակցել, ու բանակցել մեր պայմաններով, դրա համար պետք է, որ մենք լավ հարաբերություններ ունենանք Ամերիկայի, Եվրոպայի հետ, որոնք կզսպեն Թուրքիային, որպեսզի նա համաձայնվի այս պայմանների հետ, ոչ թե մեզ թելադրի, որ չէ, Ադրբեջանի պայմանները պիտի ընդունենք, այլ ինքը համաձայնվի ընդունել մեր ու իրանց պայմանները, որպեսզի փոխադարձ հարգանքի, փոխադարձ սուվերեն տարածքի հարգանքի եւ ուրեմն այլ պայմանների հիման վրա բացվեն ճանապարհները եւ զարգանա Հայաստանը, որտեղ մենք այսօր ունենք պաշտպանելու մեր պետականությունը, մեր տնտեսությունը, մեր ժողովուրդը, մեր Զանգեզուրի միջանցքը, այսա պետք է պաշտպանենք, եւ Զանգեզուրը միջանցքը դա փոփոխիչ գործոն է շատերի համար, աշխարհի փոփոխությունների մեջ որոշիչ գործոն է, թե ով է կառավարելու նավթը եւ ծորենը, դրա համար պետք է ով որ ուզում է կառավարի, դա պետք է ունենա ինչ որ կոնտրոլ Զանգեզուրի միջանցքի վրա, բոլորն են ուզում դա, ուզում է Ադրբեջանը, Թուրքիան, ուզում է Իրանը, ուզում է Ռուսաստանը, ուզում է Եվրոպան, ուզում է Ամերիկան, բայց պետք է որ մենք կարողանանք դա պահել, եւ մենք կարողանանք գործել բոլորի հետ շատ լավ հարաբերություններով,
Բացի իհարկե Ադրբեջանից, բայց Ադրբեջանի հետ էլ, այո, որպեսզի կարողանանք Իրանը ստիպենք, որ ինքը անի այն բաները, որ պիտի անի ազատի ռազմագերիներին, ուրեմն այլևս չհարձակվի, դուրս գա Հայաստանի սուվերեն տարածքից եւ այլն։ Մեզ պետք է իսկապես դիվանագիտական շատ մեծ աշխատանք։ Եվ մեր դիվանագիտական կորպուսը ունի մեր բոլորի աջակցության կարիքը, եւ ունի այո ընդդիմության կարիքը, որ ընդդիմությունը այսօր իսկապես, ինչ որ ասեց երեք Արման Բաբաջանը, շատ ճիշտ բան ասեց, իսկ միջառոց այդ շատ լավ հավանեցի իր խոսքը։ Ասած բոլորը պիտի իջեցնեն իրենց կուսակցական դրոշները եւ բարձրացնեն միայն Հայաստանի դրոշը։ Այո, այսօր բոլորը պիտի մոռանան, որ իրենք կուսակցական են, պիտի հիշեն, որ իրենք հայ են։ Ու այսօր ամեն գնով միաբանվելով պահենք Զանգեզուրի միջանցքը, որտեղ դրանով ալինելու մեր առաջխաղացումը, դրանով ալինելու մեր պաշտպանությունը, դրանով ալինելու մեր տնտեսական զարգացումը, որ ուզում են բոլորը կառավարեն, բայց պիտի կառավարենք մենք բոլորի հետ միասին։ Բոլորի հետ միասին լավ հարաբերությունների մեջ, որպեսզի կարողանանք գոյատևել, կարողանանք պահել եւ կարողանանք առաջ գնալ։ Շնորհակալ եմ բոլորիդ, բոլոր աստղերի համար, աստվածօրնի ձեզ շատ շնորհակալ եմ։ Էսի առաջին անգամ որ ցենց ուրեմն դրել այդի ու բոլորը ցենց ակտիվ եք։ Աստվածօրնի ձեզ, շնորհակալ եմ ձեզ, հոգեոր մարդկանց համար մենակ մի բան կասեմ, աղոթեք որ այդպես լինի, աղոթեք որ մի դիվանագիտական կորպուս ունենա իմաստություն, իմաստությամբ առաջ շարժվելու, որ բոլոր թշնամու ծրագրերը բացահայտվեն ամբողջ աշխարհի առաջ, որ բացահայտվեն եւ Թուրքիան եւ Ադրբեջանը որպես դիկտատուր երկիր եւ մեկուսացվեն աշխարհի կողմից եւ հակառակ ամբողջ ժողովրդավար երկիրը կանգնի Հայաստանի շուրջը, որպեսզի մենք կարողանանք ճիշտ բանակցություններ վարելով մեր երկիրը պահենք ու առաջ գնանք։ Այս սրա համար աղոթեք։ Այսքանը, շնորհակալություն, որ նայեք աստվածօրնի ձեզ, շուշուտ կանեմ այսպիսի վիդեոներ։ Ներողություն։ Միջած ասեմ, վերջերս էս COVID-ը մի վանդացել էլի, ու դեռ չեմ լավացել։ Բայց փառք Աստուն, ամեն ինչ լավ անցավ այս անգամ, անցած անգամպես վաճ չի ներվելու չպրծամ, բայց փառք Աստուն, վաղը հիշեցնում եմ նորից, մենք ունենք 10 ժամ 22-ին, ինչպես մաքրես քո կյանքը ամեն տեսակ անհաջողություններից ու արգելքներից։ Վաղը ժամը 3:10-ին Հայաստանի ժամով։ Այսքան շնորհակալություն ձեզ, կհանդիպենք վաղը, ակա։